Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 55։ Ըստ աղյուսակում վերված տվյալների մեկնաբանիր արտահայտությունների իմաստը եւ հաշվիր դրանց արժեքը։ 4 * 50։ 4 հատ մեքենա խաղալիք գնելու համար պետք է վճարենք։ 4 * 50, այսինքն 200 դրամ։ 140-ը բաժանած 2-ի։ Այսպիսով կարող ենք իմանալ թե որքան արժե մեկ ինքնաթիռը։ 140-ը բաժանած 2-ի բազմապատկած 4-ով կարող ենք իմանալ, թե որքան արժե 4 ինքնաթիրը 900-ը բաժանած 3-ի։ 900-ը 3-ի բաժանելով կարող ենք իմանալ մեկ գնդակի արժեքը 300 դրամ, ապա կբազմապատկենք 2-ով եւ կիմանանք 2 գնդակի արժեքը։ 55 գումարած 140 գործողությամ կարող ենք իմանալ, թե որքան արժեն միասին, մեխենան եւ ինքնաթիրը։ 55 գմած 140-ը բաժանած 2-ի գործողությամբ եւ 900-ը բաժանած 3-ի նշված վերջին արտահայտությամբ կարող ենք իմանալ, թե որքան արժեն մեկ մեխենան, մեկ ինքնաթիրը եւ մեկ գնդակը միասին։ Բաժություն 327։ Մրցույթում երեխաները գրավել են առաջին 5 տեղերը։ Պարզի՞ք, թե նրանցից ով որտեղն է գրավել եւ տրամագրի սյունակներից ո՞րն է ում ցուցանիշին է համապատասխանում։ Սլակը փոխարինում է գերազանցումը ցուցանիշին։ Ամենաբարձր միավորները հավաքել է Գագիկը, որովհետեւ նրա մոտից միայն դուրս են գալիս սլակները։ Նշանակում է կանաչ ցուցանիշը Գագիկինն է։ Գագիկից ցածը հավաքել են Նարեկը եւ Արամը։ Նարեկից երկու սլակ գնում են դեպի Անին եւ Մանեն, սակայն դեպի Նարեկը եկող սլակ չկան։ Նշանակում է, գագիկից հետո երկրորդ ամենաբարձր միավորները հավաքել են Նարեկը։ Նարեկի միավորները նշված են մանուշակագույն սյունակով։ Մանեի մոտ գնում է մի, Անիի մոտ գնում է միայն մեկ սլակ եւ երկուսը հեռանում են Անիից։ Իսկ Մանեի մոտ գնում են երկու սլակ եւ միայն մեկն է հեռանում նշանակում է անին մանեից ավելի բարձր միավորներ է հավաքել հետեւաբար աղյուսակում երրորդ ամենաբարձր ցուցանիշներն ունի անին դա նշված է կապույտսնակով շարունակենք դիտարկումները մանեից մեկ սլակ դուրս է գալիս Մանեն ընդունում է 2-ը, սակայն Արամը ընդունում է միанկամից 3 սլակ, եւ նրա մոտից ոչ մի սլակ դուրս չի գալիս։ Նշանակում է, Արամը հավաքել է ամենածածր միավորները, իսկ հաջորդ տեղում Մանենը։ Ամենածածր միավորների քանակը նշված է շագանակագույն գույնով, իսկ Մանեինը դեղին գույնով։ Այս պիսով եկեք հերթականությամբ ասենք Առաջինը Գագիկն է, նշված է կանաչ գույնով, երկրորդը Նարեկն է, նշված է մանուշակագույնով, երրորդը Անին է, նշված է կապույտով, չորրորդը Մանենն է, նշված է դեղինով եւ հինգերորդը Արամն է, նշված է շագանակագույնով։ Վարժություն 328։ Մայրիկը Աննայից մեծ է 21 տարով։ 7 տարի հետո մայրիկը Աննայից քանի տարով մեծ կլինի դարcial 20-ն, որովհետև 7 տարի հետո Եվաննան եւ Մայրիկը կմեծանան դարcial 7 տարով։ Անին իր Մայրիկից փոքր է 23 տարով։ 15 տարի հետո քանի տարովանին փոքր կլինի Մայրիկից։ Դարcial 23։ Բաժություն 329-ն։ Կազմիր արտահայտություն եւ լուծիր խնդիրը։ Անին ու ներ 87 ուլունք, sonan 33։ Իսկ Աննան ճու ներ Նրանք <N> ուլունքները հավասարապես բաժանեցին միմյանց մի միջև։ Աղջիկներից յուրաքանչյուրը քանի ուլունք ունեցավ։ Նախ կգումարենք 87-ին 33, կստանանք 120։ Նշանակում է աղջիկները միասին ունեն 120 ուլունք։ Ապա 120-ը կբաժանենք 3-ի, որովհետև աղջիկները 3-ն են, և կիմանանք, որ յուրաքանչյուր կուր աղջկա բաժին հասավ 40 ուլունք։ Հայկն ուներ 80 գրամ, իսկ Արամը երկու անգամ ավելի։ Նրանք այդ դրամով գնեցին 3 բախպաղակ։ Ինչ արժեր բախպաղակը։ Նախ կգտնենք, թե որքան դրամ ուներ Արամը։ Դրա համար կկատարենք 80-ը անգամ 2 գործողությունը։ Արամն ուներ 160 դրամ։ Ապա իմանալու համար, թե որքան դրամ ունեն երկու տղաները միասին, կկատարենք 85-ին գումարած 160 գործողությունը։ Կստանանք 240։ Եվ երրորդ հարցով 240-ը կբաժանենք 3-ի եւ կիմանանք թե որքան արժեր մեկ բաղբակը։ Բաժություն 330, գործնական աշխատանք։ Վերցրու թելի կտոր եւ յուրաքանչյուր 10 սանտիմետրի վրա կապ դիր։ <a>Այնպես որ ստանաց 1 մետր երկարությամբ թել։ Քանի տեղից պետք է կապ դնել, դրանք անվանենք չափաթել։ Այժմ այդ չափաթելով չափիր ողջվող մեծությունները եւ ստացված տվյալները գրիր աղյուսակում։ Սենյակի լայնությունը, սեղանի բարձրությունը, պատուհանի երկարությունը, դռան լայնությունը։